երբ փոքր էի, մի փոքր թմբլիկ էի ու գլխից դեմներ որ կլորիկ այդպես թմբլիկ, ինձ թվում է խնձորի եմ հիշացրել։ Ու հետո արդեն իհարել էի, ինձ ասում են խնձորից մնացել է տանձի պոչ, բայց տանձի պոչ շատ քիչ է ասել։ Հիմնականում խնձոր էր ասում, անընդհատ խնձոր էր ասում։ Նույնիսկ որ խաղում էինք, այսպեսի խոսք կար, չէ, որ ասում են հենց ասեմ խնձոր դուրս կգաս։ Ինքն ասում էր խնձոր, հենց ասեմ խնձոր դուրս կգաս։ Այդպես էր կանչում։ Ոչ Գրետա, ոչ մայրիկ, ես իրեն չեմ լսել ասելուց, ինքը տատիկից դիմում էր Սոֆի։ Գրետ տատիկս էլ ասում էր Սոֆի Լորենին նման եմ, դրա համար էր դիմում։ Իհարկե դա կատակ էր անում։ Հորեղբայրս ինչ-որ գիրք էր կարդացել, որտեղ կերպարի անունը կին Սոֆի էր եղել։ Ու նմանացնելով տատիկին, այդպես իրեն Սոֆի էր ասում։ Շատ երեխասեր էր։ Ու մեզ հետ էլ այնքան ժամանակ էր անցկացնում, ինձ հեծանիվ քշել, լողալ, բոլորն ինքն է սովորացրել։ Առավոտները երբ դուրս էր գալիս հեծանիվ քշելուց, նստացնում էր հետը հեծանիվի հետևի հատվածում, ու ես էլ Շուշան Պետրոսյանի երգերն էի երգում, ուրախանում էր, հայրենասիրական երգեր էի երգում, ինքն էլ միշտ ուրախանում էր, հետո տունն էլ հարցնում էր, երբ հասցնում ես երգերը սովորի։ Իր այդ խիստ կերպարի հետ միասին այնքան նուրբ սիրտ ուներ։ Մեր տան առիթներից մեկի ժամանակ բոլոր կանանց ծաղիկներ էր բերել նվեր։ Մենք մի պատմություն ունենք, որ մեր իր տունը, այսինքն այդ տունը պատրաստել էին իր համար, այդ տունը երբ արդեն ամբողջությամբ պատրաստ էր, բոլորը մի քանի օր մաքրությունով, վերապատրաստումով ամեն ինչ պատրաստել էին ու ինքը եկավ տուն որ տեսնի։ Դե բոլորով հավաքվել էինք բնականաբար, մայրիկս, տատիկս, բոլորն այնտեղ ուրախ, որ ամեն ինչը պատրաստել են։ Հոպարն եկավ, դե մի քիչ տունը պտտվեց, հետո մեզ հավաքեց 4-ից, գնացինք վերև, որտեղ իր սենյակն է նախատեսված, այդտեղ ու ջերմուկների շշերով սկսեցինք խաղալ։ Ջերմուկների շշերը թափ էր տալիս ու բացում էր ու մեր վրա էր մեզ ջրում էր, վարդեվար էր անում։ Ամբողջ պատերը ջերմուկ էր եղել, ամբողջ տատին եկավ, դե պատկերացրեք Գրետ տատիկը ոնց կջղայնանա, որ մենք այսքան օր չարչարվում ենք, այսքան աշխատանք արած, տատիկի ձայնը որ լսեց, ասեց երեխեք թռանք ու ինքը առաջինը դուրս եկավ սենյակից։ Սեպտեմբերի 21-ին շքերթի օրն էր, ժամը 1-ն էր ու գնացինք իր կառավարական դաչաներում, բոլորով այդտեղ էինք մնալու, բոլորս էինք այդտեղ, թե մեր ընտանիքը, թե օրեղբայրս ընտանիքը։ Ինքն ասեց մնում ենք դրսում ու խաղ ենք խաղում, պահկվոց եմ երեխեք հետ խաղալու։ Տատիկս դե ավելի այսպես զուս, խիստին ասեց Վազգեն ջան, այստեղ բոլորը հոգնած քնած են, ասեն էս Վազգեն ենք ջունգլիներից են փախած, եկեք գնանք քնենք։ Հոպարն ասեց այս օրով, այս տոն օրով, ով իրավունք ունի քնելու, պիտի այսօր միջև լույս ուրախանանք։ Ու այնպես հիշում եմ ինքը կապուտ այսպես սավան ուներ, որով ծածկվում էր, գցել էր իր մեջքին, ես էլ որ փոքրն էի, ինձ պահկվածրել էր այդ սավանի հետևի հատվածում, այսպես հենց այդտեղ էր գոռում, ասում էր խնձոր, հենց ասեմ խնձոր կգաս, հենց ասեմ դե տանց չգաս։ Ու տղաները ման էին գալի, ինքը միշտ աղջիկների թիմից էր, որ մեր ուժերը հավասարվեին։ Մենք տունը կապիկ ունեինք, որը ձայն էր հանում։ Մայրիկս այդ կապիկը նվերը ստացել էինք դրել մեր սենյակում։ Ինքը մի օր գիշերը երեկոյան տուն է գալիս ու դե բնականաբար գալիս է մեր սենյակ, որ մեզ ինչքան էլ քնած են, գոնե մի հատ պատշի դոր գնա։ Մտնում է սենյակ ու այդ կապիկը սկսում է շվացնել, ոնց է վախենում կապիկին ուղիղ երկրորդ հարկից ներգებ։ Տղաներին դաժե աղջիկ խոսցնել էր սովորացնում։ Գուրգենին աղբորս ծաղկաձոր էր տարեր հետը ու ասել էր այն աղջիկներին աչքով տուր, սիրուն աղջիկներին եղել երբ ինքն էր ուզեցել խոսացնել, ասել էր աղջիկներին աչքով տուր։ Գուրգենն էլ չէր տվել, եկավ տուն տատին բողոքեց, ասում աչքով չտվեց, ինչ արեցի, այս երեխեն աչքով չտվեց այն աղջիկներին։ 2 օր առաջ Արմեն հորեղբորս ծննդյան օրն էր։ Դե բնականաբար նույնն էլ 99 թվին, չնայած որ մենք հավաքվել էինք մի փոքր ավելի շուտ ու նաև Ծովինարի փոքր քրոջս ծննդյան օրն էլ հոկտեմբերի 11-ին, այսպես միասին հավաքվել էինք Ծովինարը հենց այդ տարի ծնվեց։ Ինքը չհասցրեց Ծովինարին տեսնի, բայց լսել էր որ Ծովինարը ծնվել է, անունը որոշելու այդ գործընթացին մասնակցել էր ու մենք հավաքվել էինք նշելու այդ օրն ենք իրեն վերջին անգամ տեսել ընտանիքի անդամներով, եթե մնացած ուրիշ օր տեսել են, ճիշտը որ ասեմ չգիտեմ, բայց ես ինքս այդ օրն եմ վերջին անգամ տեսել հավաքված ու հիշում եմ որ մեր ընկեր միշտ քննարկում են որ ես իր գրկից չէի իջնում, ինչ որ գիտեմ մանկական ինչ որ բան կար, դաժե որ իրենք խոսում էին ու նաև ինչ որ քննարկումներ էին ունենում ու իմ տեղը չէր, բայց միևնույն է ոչ ինքն էր ինձ թողնում, ոչ ես էի ուզում իր գրկից իջնել։ Մինչև հիմա էլ ես պապայի աղջիկ եմ, ինքը միշտ ինձ հետ է, միշտ բոլոր տիպի հարցերում խորհուրդներ, նույնիսկ հիվանդություն բուժել, ինձ դեղերը չեն բուժում, ինձ պապայիս հիշողություններն են բուժում, պապան միշտ զբաղված է եղել, բայց միևնույն ժամանակ ինձ հետ է եղել, դպրոց մաման ա տարել ինձ տատիկի հետ, պապան չի եղել, հա, բայց ասենք աշխատանքից հետո այդ պատմելը, այդ խորհուրդները, այդ խրատները, այդ իր ուրախությունն դպրոցի առաջին միշտ եղել է, խանդ կար ուրիշների պապաները, բայց ես ըմբռնումով եմ մոտեցել այն ժամանակ էլ, հա, տենց չի խանգարել, իր հետ 5 րոպեն ինձ համար եղել է ոնց որ
5 ժամ, մի ժամ 5 րոպե կամ ինչ ասեմ, լրացրել է։ Ինքը ամեն դեպքում իր այդ պակասը լրացրել է։ Մենք կիրակիներ ենք ունեցել պապայի հետ։ Միշտ ամբողջ կյանքում ես հիշում եմ, որ պապայի կիրակին մեզ հետ էր, իմ ընտանիքի հետ էր։ Մասնագիտության ընտրության հարցում ես ձեզ ասեմ, էլի պապան է որոշիչ եղել։ Ես ուզում էի լավ հիշում եմ, մաթեմատիկա չէի սիրում այդքան, բայց պապան ասում էր տնտեսագիտությունը հիմքն է, բալես։ Ամեն ինչը որոշիչ է եղել, էլի ամեն քայլը, ամեն խոսքը, չկա մի բան, որ ինքը ինձ ասեր ու դա այդ պահին կարող է էլի մտածեի, լավ էլի ասենք, պապաս բան չուզենայի իրան ասեի ոչ, այդպես չի, երբեք չեմ վիճել պապայի հետ, ուզեցել եմ, բայց չեմ վիճել ու հիմա այնքան գոհ եմ դրանից։ Ինքը տենց համեստագույն մարդ էր, բոլորը իրան ճանաչում էին, էլի, բոլորը որ ճանաչում էին, հա, մինչև հիմա էլ որ ասենք ասում են, կոպիտ խաչիկի չի աղջիկն ես, վերջ, ինքը կանաչա արդեն քո ճանապարհը։ Շատ հետարքիր բան եղավ վերջին անգամ իմ բալիկները տենիսի պարապմունքի էին գնում, հա, ամուսնուս մեքենան փչացել էր, ինքը ցենց միշտ ամեն ինչից տեղյակ էր, այդ մի զանգը, ոնց եք, բալես, լավ ենք, դե ժամանակ հակային էին հեռախոսները, լավ ենք բան, հա, ու ասեց երեխեքը չեն գնալու պարապմունքի, որտեղ Հայկազը հիվանդ է մեքենան, ասեց, բայց այդ երեխեքը հոգերի չեն, ոնց թե չեն գնալու պարապմունքի բան։ Ու եկավ 10 րոպե առաջ ինքը ծառայողական մեքենա, շատ քիչ էր անում տենց, բայց ինքը ծառայողական մեքենա ուղարկեց ու երեխեքը գնացին այդ տենիսի պարապմունքի։ Հետ գալու ճանապարհին այդ ամեն ինչը արդեն եղել էր։ Մերոնք ապրում են այստեղ Տեմրճան փողոցի վրա, ես բալկոնին նստած այդ կրակոցները, հա, կրակոցները ես տանը նստած լսել ենք։ Ես, մամաս հանգիստ, ուշում այն չկա, հնարավոր չի։ Դե ով էր մտածում, որ տենց բան հնարավոր է։ Մի խառնաշփոթ, ոչ մեկ ուշում այն չկա։ Հիշում եմ Տիկին Ռիմային եմ, հիշում այստեղ գարաժները կար, չէ, մեքենաների մոլորված։ Տիկին Ռիման ասում է, եթե ինքը չգիտի, բա մենք ոնց իմանանք, հա, այստեղ ասեցին հանգիստ գնացեք, ոչ մեկին ոչ մի բան չկա, նամանավան ձեր պապան նիստերի դահլիճում չի եղել, բայց նիստերի դահլիճում չի եղել, ու այդ 3 րոպե հետո մտել է։ Արմինա Կարմնակյանը սիրված հայր էր, սիրված որդի էր, բոլորի կողմից սիրված էր, հարազատների, բարեկամների, առավել ևս ինքը միշտ առավելությունը տալիս էր իր ընտանիքում ծնողներին, հորը եւ մորը, եւ միշտ ասում էր, որ մայրը իր ուրույն տեղն ունի իր կյանքում, որովհետեւ նա սուրբ է, եւ կյանքում էլ որպես ամուսին ինքը նվիրված էր ընտանիքին, սիրում էր իր երեխաներին, ամեն մեկը իր տեղը առավել ևս նոր մարաշում ինքը սիրում էր նորքեցիներին, յուրաքանչյուրին, մեծից փոքր, չնայած այն բանին, այն հանգամանքին, որ ինքը բավականին զբաղված էր, մտազբաղ էր, գործունեություն էր ծավալում, ընկերություն, բարեկամություն, առավել ևս Արցախյան պատերազմ, այդ տարիներին ինքը նաև մեկնեց Արցախյան պատերազմ, միևնույն է առաջին անգամ, երբ ոտք էր դնում տուն, հարցնում էր որտեղ են տղաներդ։ Առաջին հարցը երբ դիմում էր, ասում էր որտեղ են տղաներդ։ Հայրենասիրությամբ, նույն ծնողասիրությամբ էր դաստիարակում նրանց եւ ասում էր, որ պետք է դուք հարգեք մեծերին, որպեսզի լինեք հարգված։ Պետք է շատ լավ սովորեք, որպեսզի լավ մարդիկ դառնաք եւ հետեւում էր նրանց ուսմանը։ Սիրահարված չէի, բայց համակրում էի, ինքը իրականում զորեղ էր, ուժեղ էր, հզոր էր, անգամ դպրոցական տարիներից երևում էր նրա հեղինակավոր դերը, հայրենիքի սերը սրտում արդեն ինքը եւ Նոր Մարաշի բնակչության այդ կամքը տեսնելով, ցանկությունը տեսնելով սկսեց զուգահեռ Արցախյան պատերազմի զուգահեռ վերակառուցել նորքի Սուրբ Մարիամազածածին եկեղեցին։ Ինքը որոշել էր չգնալ ազգային ժողով այդ օրը եւ չգիտեմ ինչու ընկերներից մեկը եկել էր այնպես էր իրեն հրավիրել դուրս, որ անգամ ննջասենյակ մտել էր, ես չէի նկատել։ Վերջին օր անգամ ես չեմ տեսել, թե ինչպես է տանից դուրս եկել։ Այդպես շատ հրատապ ձևով դուրս է եկել եւ գնացել։ Մենք այլևս չիմացանք, թե ինչ կատարվեց, ինչու եւ ինչպես։ Եղբայրս ինձ հատուկ է սիրել, այդ բոլորը գիտեն, բոլորն են պատմել։ Ժամանակ առ ժամանակ, երբ որ փոքր էի ավելի, ինձ ասում էր, արի գնանք իմ մոտ իրար հետ մնանք, վերտալյոտով գնանք Ղարաբաղ, ասում էի, չէ, թո տատիս էլ գա, նոր կգամ, ասում էր, այ տղա, տատիդ ուր եմ տանելու իմ հետ։ Օրվա կեսը մենք անցկացնում էինք իրար հետ։ Ամեն առավոտ կզարթներ, կասեր,
աղբերների գերագույն աղբեր, այսօր ինչ պլաններ ունես, ասում եմ հոպար պլանը ինչ է, ասում եմ ինչ ես ուզում այսօր անես, ասում եմ ուզում եմ գնամ այսօր մանումենտ, ում հետ ես ուզում գնաս, այս մարդու լավ, առօրյայից էինք խոսում իրար հետ, իմ առօրյայից, այլ նույնիսկ ես է իրան հարցեր տալի, ինչի ես դու սենց արե, ինչի ես սենց արե ու ոչ թե ինքը ինձ պատասխանում էր իմիջայլոց, անկեղծ նես պատասխաններ էր տալի, որ ես մինչև հիմա այս տարիքից իմ կողքի երբեմն շատ մեծ մարդիկ այդ պատասխանները չեն տալի, իսկ իրա տված պատասխանները հիմա ինձ գնալով ավելի է բավարարում։ Մեր Խոսրոֆի դաչայում խոսակցություն եղավ, որ ինքը հորս հետ կապված, բայց մյուսներին ցույց տալու համար շատ ջղայնացավ։ Հետո ինքը վեր կացավ, ասավ ես դուրս եմ գալի, գնում եմ մի խոսքով, ես իրա հետ էի եկել։ Այնտեղից ձեն տվեց, ասես Կարլեն, ինձ ասացին գնա էլի նորից չջղայնանա մի հատ քո պատճառով հետ գա։ Գնացի նստեցի ավտոն իրա հետ, Խոսրոֆից եկանք հասանք Վեդի քաղաք, ոչ ինքը ձեն անեց, ոչ ես իրանից էի նեղացած, որ իմ մեջ ինչ ես հորս հետը տենց իմ հերը տենց մարդ խես դու իրան տենց անում, հասանք Վեդի քաղաք, ինքը ինձ ասեց կներես ախպերես, խորհուրդ տվեց, որ համ խելացի լինեմ, համ ուժեղ լինեմ։ Ձգտել եմ տենց լինեմ, բայց չգիտեմ ինչքանով հաստատվել։ Իր սենյակը նվերներով լի էր անընդհատ։ Այնտեղ ով ինչ ուզեր, կարող ուզեր ասել կտաս ես ինձ, այդ քոնն էր արդեն, ու մեծ արցանիկներ, բաներ, հիմա թանգարանում մեր կա, այդ արցանիկների կեսը ջարդված է, որտեղ մենք իր սենյակում միշտ գնդակ էինք խաղում, իր մեծ ուժը նրանումն էր, որ ինքը բոլորի մեջ նկատում էր դիմացինը ինչ պոտենցիալ ունի ու այդ մարդու ուժը որ կետում կարա աշխատացնի ու այդ մարդուն սարքի լավ մարդ։ Ինքը ինձ սպորտային պայուսակ նվիրեց։ Մի տարի հետո երևի վատ օգտագործեցի թե ինչ, մի փոքր ճղվել է այդ պայուսակը։ Եկ այրամոտը մտածեցի հոպարիս մոտ եմ գնում էլի, կասեմ մի հատ նորը վերցնենք ինձ։ Գնացի իր մոտ, ասեցի դե տես էլի, ասեցի պայուսակս ճղվել է։ Մի հատ թազա նորը վերցնենք, չգիտեմ ինչ անեմ։ Ասեց ինչ ա եղել ինչի, ասեցի հեսա տես էլի ճղվել է, ասեց չէ, շատ բան չի եղել, սա տատին կասենք, կկարի մարդիկ կան, չունեն այդ պայուսակը, ու քո պայուսակը շատ նորմալ վիճակում է, ինչ-որ շատ մեծ չի ճղվել, ու կօգտագործես այդ, ոնց պիտի զգա մարդը, երբ որ կորսում է իր հարազատին ու ոչ թե իր մահով սպանված, դեռ չպարզված, դե ես միակ երեխան եմ եղել, որ ինձ տարել են իր մոտ։ Վատ ժամանակ, վատ ապրումներ, կարծում մինչև իմ այդ հետքին վրա կա։ Մենք 3 քույր ենք եւ հայրս միշտ երազել է ունենալ տղա։ Երրորդը սպասված տղան պետք է լիներ, բայց ես եմ ծնվել աղջիկ ու այդ պատմությունը շատ հետաքրքիր է, որ հայրս գնացել է հիվանդանոց եւ հիվանդանոցում ծնվելուցս հետո հայտնել են այդ բոթը հայրիկին, որ նորից աղջիկ է ծնվել եւ հայրիկս ոտքով հիվանդանոցից եկել է տուն եւ ճանապարհին ընդամենը հասցրել է մի ընկերոջ զանգել եւ ասել, որ էլի նրանից է ծնվել։ Այդ պատմությունը իհարկե համ ծիծաղելի է, բայց ես որպես երրորդը միշտ բան է ինձ զգում, որ ինչի է այդպես եղել, ինչի չի ուզեցել, որ աղջիկ լինի ու մի անգամ papan ծնունդիս առավոտյան ինձ կանչեց խոհանոց եւ ասեց գիտես այսօր քո ծնունդն է շնորհավորեց ու ասեց դու այդ պատմությունը գիտես ինչքան եմ ես երազել որ տղա ունենամ, բայց ես հիմա ինչքան երջանիկ եմ, որ երրորդը դու ես, մի պատգամ ուներ տալու, որ ինչքան դուք նախ ասում եք պիտի աշխատեք ձեր CV-ի վրա, ամեն օրը որ ապրում եք, այնտեղ պետք է հետո չհամաչեք, որ ձեր ռեզյումեի մեջ ինչ եք գրելու։ Եվ ասում էր այդտեղ շատ կարևոր է համեստությունը, իհարկե ինքդ քեզ պետք է գնահատես, բայց շատ կարևոր է որ դա չլինի ավել եւ չպիտի դա հասնի գերագնահատման։ Եվ հիշում եմ, երբ որ ինքը ընտրվեց ազգային ժողովի փոխոսնակ, ես դասից տուն էի գալիս, բացարձակ տեղյակել չէի, որ ինչ է տեղի ունենում, ոնց է տեղի ունենում։ Եկա մտա խանութ, բոլորը սենց ինձ էսպես նայում են, էսպես մեկը ուրախությամբ, մյուսը սենց տեսնես այդ ինչ բան է ազգային ժողովի փոխոսնակի աղջիկ, սենց մտա խանութ, բան գնացի, բարև Գայանե ջան, մենք շնորհավորում ենք, քո հայրիկը ընտրվել է ազգային ժողովի փոխոսնակ, ես սենց հա
լավ, ասենց էլի թրվռալով հետ գնացի դասի ու պապային երեկոյան ասում եմ, պապ, ազգային ժողովի փոխոսնակ ես խոսել, ասեց, հա, ընտրվել, ասեց, այո, ընտրվել եմ, բայց դա ոչինչ չի նշանակում ձեր մասով, դուք նորից շարունակում եք, ձեր կյանքը ոնց որ եղել ես նույն Գայանեն, այդպես էլ պիտի շարունակվի ձեր կյանքը, դա ձեզ ոչ մի առավելություն մյուսների նկատմամբ չի տալիս, բայց վերջում մի փոքր մտազբաղ էր, ես հիշում եմ, ուներ մտազբաղ իրավիճակ, այդ օրը ծանր օր էր, չեմ ուզում վերապրել, այդպես։